insanlara var etmesi. Herhalde gösteriyor bir şeyle bolları. Elektrikini bir yok aslında. Bolları da var. Ժամը 10-ին ծանուցումներ ուղարկվելա, ժամը 10-ին բոլորը տեղեկացված են եղել, որ ժամը 10-ին բացվում է, 10-ին նիստը բացվելա, ժամը 10-ին ներկա չեք եղել։ Ձեզ ոչ են ասում, մի առաջադրեք, քվյաթերթիկում չի լինելու ձեր տեխնիկան, ոնց որ անցած անգամ մեզ հետ։ Մենք ասում ենք, ներառեք ձեր իրավունքները ոչ ոք չի սահմանափակում։ Հավաքանու անդամներին, որպեսզի ուստի շարունակությունը վաղը լինի եւ այդ ընթացքում մենք փորձենք ինչ-որ նորից մեր բանակցությունը։ Ամբողջ խնդիրը այն է, Վալոդյա ջան, որ մենք հիմա փորձում ենք ամեն ինչ անենք, որ այս նիստը պրավալի գնա։ Չէ, եթե այս նիստը պրավալի գնալու խնդիրը ո՞րն է, եթե նիստը դուք ի սկզբանե արդեն պրավալի տվել եք, սենց ձևակերպ։ Ո՞նց ենք պրավալի տվել։ Որ դուք ներկա չեք եղել։ Որ ներկա չեք եղել։ Մենք ենք եղել ենք։ Նիստերի գրանցված եղել եք, ո՞ր ժամին եք եղել։ Եկել են գրանցվել են, թող չգրանցեին։ Չէ, ժամը չի, չէ, ժամը քանի, չէ, դա չի կարա։ Մենք եկել ենք գրանցվել։ Դա չի կարա։ Էй, ուշ եք եկել, քվորումը ապահովել են։ Դու մեզ դեռ նկատել ես, մենք բարևել ենք։ Այո։ Դե դրա մասին ես ասեմ, ուրա Վալոդյան, ուրա մյուսները, կանչեք թող գան։ Ժամը 10-ի վիճակի եղ բայ։ Ես տեսա ինչ վիճակ է։ Հիմա մար հասկանալի չէ, թե հետ օգտվել ես դու։ Այսինքն ես եփեմ, ես քո կարծիքով ես օգտվում եմ։ Դե հիմա կարծիքս ինչ է, օգտվող մարդ։ Դու բաներս ասում։ Օգտվող մարդ է Վալոդյա ջան։ Մենակ ասա, հա թե չէ։ Որ այդ իրավիճակից օգտվող մարդ։ Եթե ես օգտվող մարդ եմ, առհասարակ մենք բանավեճ քննարկում չենք, որ այսօր ունենք այն, ինչ որ ունենք։ Դե ունենք էնա, բայց ով է ասում, որ եթե ավակը հետ եկավ, ավակը եկավ նիստի, պետք է բանը վարողը փոխի։ Այդպես նորմ կա։ Ահվակը ախաստեղ է։ Քեղելա թող կար գրանցվեր։ Եկելա գրանցվելա։ Ուշ է եկել։ Եկելա արդեն ով ասում որ ուշ է եկել։ Եկելա ժամը։ Ապացուցենք որ ուշ է եկել։ Ինքը ապացուցեն որ դուք ժամանակին եք ըստեղ։ Դուք եք շուտ նստել։ Դուք եք շուտ նստել։ Դուք շուտ եք նստել։ Հա, դե ժամը 10-ին ասված էր, 10-ին գայիք։ Ձեզ ով է խանգարում։ Ինչն է ֆիքսել։ Այո, տեսադրություններով։ Այո, տեսագրություններ, տեսագրություններով ամբողջը ֆիքսված է։ Մեզ ամեն ինչը տեսագրություն չկա։ Ինչը մեզ ա պետք, այդ բոլորիս ա պետք։ Մենք ոչ մի ախորինի բան չենք անում։ Ամեն ինչը իրավական կարգ գոյություն ունի։ Մենք ասում ենք իրավական կարգ, ես ուզում եմ ձեզ հիշացնեմ, որ անցած անգամ մեր քեկնացուին չառաջադրեցիք, ինչի՞ չհասկացանք ինչի։ Ասեցիք ուշ եք եկել։ Ասացիք ուշ է եկել։ Բայց միջև այդ մենք բանավոր առաջադրել էինք, ճիշտ է։ Առաջադրել էինք, չէ՞, բայց չընդունեցիք։ Հիմա դուք ասում եք իրավակարգ։ Ինչ իրավակարգ։ Իրավակարգը այն իրավակարգը, այս իրավակարգ, չի՞։ Ո՞վ էր խախտել։ Այդ ո՞վ էր կարգը։ Դուրը չի փակվել։ Դուրը չի փակվել, դուրը փակվել, բացվել, ոչ բանալի կավրել, ոչ մեր ոչ մի բան։ Եղավ, դնա տեսագրություն ամբողջությամբ կնայեք դենա։ Բա հետո ո՞նց մտավ։ Հա։ Այդ ո՞ր ժամին ա փակվել։ Էդ էլ ասեք, նիստը բացելուց հետո ա եղել։ Այդ ո՞ր ջուրը տալուց, ջուրը վերցնելուց։ Ի՞նչն էիք ապահովել։